Ողջունում եմ բոլորին, ապա տեղեկատվության վերլուծություն եւ փորձագիտական կարողություններ զարգացում ծրագրի շրջանակում անցկացվող on-line քննարկմանը։ 2 տարի է արդեն, ինչ աշխարհը կանգնած է կորոնավիրուսով պայմանավորված նոր մարտահրավերների առջև։ Զարգացած պետություններն ու միջազգային կառույցները պայքարում են ոչ միայն COVID-ի դեմ, այլ նաեւ դրա հետ առաջացած ապատեղեկատվության, տարածման ուղիների եւ կոնսպիրոլոգիական տեսությունների դեմ։ Մեր այսօրվա on-line քննարկման թեման է համավարակը եւ ապատեղեկատվությունը որպես փոխլրացնող վտանգներ։ Մեր բանախոսներն են մեդիա նախաձեռնությունների կենտրոնի մեդիայի ԵՄԿ-ի փաստեր ստուգման բաժնի լրագրող Կարինե Ղազարյանը, քաղաքականության հետազոտական կենտրոնի փոխնախագահ Արմեն Գրիգորյանը եւ ապատեղեկատվության վերլուծություն եւ փորձագիտական կարողությունների զարգացում ծրագրի համակարգող փորձագետ Վիկտորիա Մելքոնյանը, ողջունում եմ ձեզ։ Քննարկման ձևաչափը հետևյալը կլինի. բանախոսները նախնական ելույթ կունենան, այնուհետև դրանք հաջորդի հարց ու պատասխանի փուլը։ Այսպիսով, սիրով հարթակը տրամադրում է մեր առաջին բանախոսին, Կարինե Ղազարյանին։ Բարև ձեզ, ուրախ եմ բոլորին ողջունել։ Այսօր, ինչպես Տաթևիկ ասաց, խոսելու ենք COVID-ից ու ապատեղեկատվությունից։ Ինչ որ մեկը կտավ իրավունք screen share-ելու։ Այս պահին ես չունեմ։ Okay. Երևում է իմ էկրանը։ Շատ լավ։ Համավարակը ու ապատեղեկատվությունը մեր այսօրվա քննարկումը կոչվում է փոխլրացվող վտանգներ, ու ես կարծում եմ դա շատ դիպուկ բնորոշում է, որովհետև համավարակը ճգնաժամային իրավիճակ է, եւ ցանկացած ճգնաժամային իրավիճակ այսպես պարարտող է ստեղծում ապատեղեկատվության տարածման համար։ Բացի դրանից Հայաստանում կար որոշակի առանձնահատկություն կորոնավիրուսի համավարակի դեպքում։ Համավարակը գրեթե ամենասկզբից քաղաքականացվեց, ինչը նշանակում էր, որ ավելի մեծ է հավանականությունը, եւ հետագայում տեսանք, որ այդպես էլ եղավ, որ քաղաքական շահարկումները համավարակի շատ կլինեն։ Մեծանախատարությունների կենտրոնը իրականացրել է հետազոտություն անցած տարի։ Մենք ուսումնասիրել ենք ավելի քան 25,000, շուրջ 26,000 հոդված հայկական 3 խոշոր լրատվականներում, Նյուսեյումում, Հարվածունուտեյումում եւ Թերտեյումում կորոնավիրուսի մասին գարնանը տպագրված հոդվածները, եւ հետազոտությունը պարզել է, որ հոդվածների գերակշիռ մասը չեն պարունակել լրագրողի կողմից որևէ վերլուծություն։ Այսինքն միայն հատվածների 15%-ն է եղել, որ լրագրողը ինչ-որ վերլուծական աշխատանք է արել, ինչ-որ ձևով վերամշակել է տեղեկատվությունը։ Հատվածների 41%-ը ամբողջովին հիմնված էին երրորդ անձի կարծիքի վրա, իսկ 31%-ը ամբողջովին երրորդ անձի խոսք էին, հա, այսինքն ուղղակի արտատպում էին։ Այս թվերը իմ համար անձնապես նշանակում են, որ լրագրողները համավարակը լուսաբանելիս այդքան էլ լավ գործ չեն արել, որովհետև լրագրողները ուղղակի այսպես խոսափող են ծառայել, հա, փոխանցել են ով ինչ ասեց, ոնց ասեց տարբերակով, եւ չեն այդ հանրային շահով առաջնորդվելիս լրատվությունը վերամշակելու, լրատվությունը հետաքննելու, լրատվությունը ստուգելու գործը այդքան էլ լավ չեն կատարել։ Մենք ուսումնասիրելիս կորոնավիրուսի մասին հոդվածները, դրանք փորձել էինք այսպես դասակարգել, հասկանալ, թե որտեղից են լրատվականները նյութ վերցնում, եւ ամենա իհարկե վերցնում են նաեւ այլ լրատվականներից, այլ հայկական լրատվականներից, այլ միջազգային լրատվականներից, բայց նաեւ շատ հաճախ ուղղակի արտադրում են Facebook-ից։ Շատ ընդունված է հայկական հայաստանյան լրատվական դաշտում գրառումներ արտադրել Facebook-ից, եւ այս գրառումները, երբ որ ուսումնասիրում էինք, պարզվում էր, որ դրանց գերակշիռ մասը պաշտոնյաների գրառումներն էին, այսինքն պաշտոնական տեղեկատվությունը լրատվականները լուսաբանում էին ուղղակի արտատպելով պաշտոնյաների գրառումները, բայց նաև արտատպում էին փորձագետների,
իհարկե նաև ընդդիմադիր գործիչների, փորձագետների, տարբեր ոչ քաղաքական նաև, բայց կորոնավիրուսին վերաբերող տեղեկատվություն։ Բայց երբ որ նայում ենք, թե որ ինչ փորձագետների են արտադրվում, մի հետաքրքիր պատկեր կար, որ բոլոր երեք լրատվամիջոցներում, որ մենք ուսումնասիրել էինք, արտադրվում էին ամենաշատը քաղաքագետների։ Եվ սա իմ կարծիքով սա նշան է նրան, վկայությունը այն մասին, թե ինչքան քաղաքականացված էր թեման Հայաստանում։ Եվ առողջապահության ոլորտի մասնագետները, որպես փորձագետներ, արտադրվում էին կամ մեջբերվում էին մեր ուսումնասիրած հոդվածների ընդամենը 10%-ում, իսկ քաղաքագետները մի քանի անգամ ավելի շատ էին մեջբերվում։ Սա վկայում է նրա մասին, որ կորոնավիրուսը ավելի շատ քաղաքական դիսկուրսի մաս էր Հայաստանում, քան առողջապահական դիսկուրսի։ Բացի դրանից, կառավարության ուրեմն հաղորդակցությունը այդքան էլ հստակ չէր, այսինքն այո, գերակշռ մասնագետները արտադրում էին պաշտոնական տեղեկատվությունը, տալիս էին պաշտոնական տեղեկատվությունը, բայց պաշտոնական տեղեկատվությունը շատ հաճախ հակասական էր, հա, օրինակ վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքը, եթե դիտարկենք, գարնան է, երբ կորոնավիրուսը նոր սկսեց, իհարկե նոր համավարակեր շատ քիչ բան գիտեինք եւ այլն, բայց Փաշինյանը շատ հակասական հորդորներ էր անում։ Մեկ ասում էր, որ պետք է կորոնավիրուսին շատ լուրջ վերաբերվենք, հետո մի քանի օր հետո ասում էր, դե այսինքն թենց բոլորս է պիտի վարակվենք կորոնավիրուսով, տպավորություն ստեղծելով, որ դե ինչ իմաստ կա պաշտպանվելու, եթե բոլորս պիտի վարակվենք։ Կամ ապրիլի 8-ին օրինակ Հայաստանը գրանցել էր 28 կորոնավիրուսի դեպք, և Փաշինյանը իր Facebook-յան էջում գրել էր, որ դե եթե այսպես մի քանի օր էլ շարունակվի, կնշանակի, որ պիկը վիրուսի այդ օրը հաղթահարել ենք, չնայած որ մենք գիտենք, որ հետագայում մի քանի 100 վերջերս նաև 1000-ից ավել դեպք են գրանցել, և 28 դեպքը հիմա ինչ-որ երանելի թիվ է տվում։ Մի քիչ օրինակներով կբարձեմ այդ խոսեմ, որ մի քիչ ավելի հետաքրքիր լինի մեր զրույցը, կփորձեմ ամփոփել անցած տարվա ընթացքում եւ ինչով հիմա էլ ոնց է ապատեղեկատվությունը COVID-ի վերաբերյալ տարածվում։ Նախ ասացի, որ կորոնավիրուսը շատ քաղաքականացվեց, ես նշանակում եմ, որ տարբեր քաղաքական ուժեր կշահարկեն վիրուսի թեման, որը վերաբերում էր բոլորիս, բոլորս էին դրանով հետաքրքրված։ Հայաստանում շատ թեմա շահարկեցին ծայրահեղ աճ շրջանակները, ծայրահեղ աճ խմբերը, ծայրահեղ աճ քաղաքական գործիչները։ Օրինակ ստեղծվեց այսպես կոչված COVID-19 Հայաստան փաստահավաք խումբ։ Եվ հենց մենք փաստահավաք խումբ, ոնց էր, չգիտեմ, մարտի 1-ի փաստահավաք խումբ կա, այլ տեսակի փաստահավաք խմբեր կան, որտեղ հավաքվում են շուտ փորձագետներ, մասնագետներ, փորձում են ուրեմն իսկապես փաստեր հավաքել։ Այս դեպքում սա կոչվում էր փաստահավաք խումբ, բայց 3 ծայրահեղ աճ գործիչներ էին, ուրեմն այս կինը, որ տեսնում եք, Analytics.am կայքի կարծում գլխավոր խմբագիրն է կամ տնորենն է, հիմա պաշտոնյանն էլ չեմ հիշում, ծայրահեղ աճ վետո ուրեմն խմբի հետ կապ ունի, խմբի անդամ է, մեջտեղի տղամարդը ուրեմն ծայրահեղ աճ նույնպես վետո խմբի ղեկավարի Նարեկ Մալյանի փաստաբանն է, իսկ այս կողքի տղամարդը իրան դեռ կվերադառնանք, ինքը մասնագիտությամբ բժիշկ է, ուրոլոգ է, բայց ունի շատ այսպես արտահայտված քաղաքական դիրքորոշում, նաև շատ հաճախ այսպես չեմ կարող ասել, որ ուղիղ կապ ունի ծայրահեղ աճ շրջանակների հետ, բայց ռետորաբանությունը շատ նման է։ Նա նույնպես այս խմբի մաս էր, եւ այս խմբը իհարկե փաստեր հավաքելով չէր զբաղված, բազմաթիվ դեպքեր են կարծանագրել, երբ որ խմբը տարածում էր մանիպուլյատիվ տեղեկություն կամ սխալ տեղեկություն։ Այս ընդհանրապես մի օրինակ է, թե ոնց էին ծայրահեղ աճ խմբերը շահարկում թեման։ Մյուս օրինակներից է, որ իմ համար շատ տխուր օրինակ է Հայաստանի դեպքում, դա այն էր, թե ոնց էր բժշկությունը եւ քաղաքականությունը սերտաճում։ Մենք գիտենք, որ լրագրությունը եւ քաղաքականությունը սերտաճած են Հայաստանում, չնայած որ դա ավելի այսպես այդտեղ հեշտ են սերտաճվում այդ ոլորտները, բայց բժշկությունը եւ քաղաքականությունը նույնպես սերտաճեցին համավարակի ժամանակ 4 բժիշկների ենք մենք անդրադարձել, ես անդրադարձել անցյալ տարի, որոնք շատ հաճախ էին newsmaker-ներ դառնում, հա, իրենց խոսքը շատ հաճախ էր հայտնվում նյութականների էջերում։ Այս 4 բժիշկներն ունեն շատ վառ արտահայտված քաղաքական դիրքորոշում։ Առաջինը Հայկ Մանասյանն է, որը քաղաքացու որոշում կուսակցության նախընտրական արշավում ներգրաված էր, այսպես ասեմ, չգիտեմ, կուսակցության անդամ ա եղել, եթե չեմ։
նա տարածում էր ուրեմն շատ 100 հազարավոր դիտումներ անող լայվեր էր, դիտումներ հավաքող լայվեր էր անում, խոսում էր նրանց, որ կորոնավիրուսը դե գրիպից վտանգավոր չի, գրիպի նման մի բան է, կորոնավիրուսը կարող է դրսում պալատկե կշարենք, պալատկեքում բուժենք, իսկ առողջապահության նախարարությունը ինչ է անում, այսպես նա քննադատում էր առողջապահության նախարարությանը, բայց այդ քննադատությունը հաճախ վերածվում էր ուրեմն կորոնավիրուսի մասին ապա տեղեկատվության։ Երկրորդը Մասիսի բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Նոնե Ներսիսյանն է, որը նույնպես ունի շատ արտահայտված ուրեմն քաղաքական դիրքորոշում։ Նոնե Ներսիսյանը շատ հաճախ հայտնվեց թե փաստաշտվող լրագրողների ուրեմն աշհադրության կենտրոնում, թե նրան արտադրվում էին բոլոր լրատվամիջոցները։ Նա տարածում էր ամենատարբեր տեսակի ապատայակատվություն պատվաստումների մասին, կոչ էր անում դիմակ չկրել, ասում էր դիմակները վնասակար են, չնայած որ մենք գիտենք, որ դա այդպես չի, խոսում էր ուրեմն Բիլ Գեյցի, Սորոսի դավադրության տեսությունների մասին, շատ տարածվեց նրա պնդումը նրա մասին, որ դիահերձարաններում ուրեմն գումար են շորթում պացիենտներից, որպեսզի գրեն, որ գումար են առաջարկում պացիենտներին, որպեսզի գրեն, որ մահը, նրանց հարազատի մահը կորոնավիրուսից է եղել, վերջում պարզվեց, որ դա ինչ-որ փչացած հեռախոս է, ինչ-որ մեկից լսել է, ինչ-որ մեկը մյուսից է լսել, ուտես Նոնե Ներսիսյանը գրել է, լրատվականներն է տարածել։ Գևոր Գրիգորյանի մասին արդեն պատմեցի, ուրոլոգ է, որը նույնպես այդպես կոչ էր անում չպատվաստվել և տարբեր տեսակի մանիպուլատիվ տեղեկություններ տարածում, ու Մարինա Խաչատրյանին վստահեմ գիտեք, Երևանի ավականու նախկին անդամներ, երկինք իրանի կուսակության անդամ է, Մարինա Խաչատրյանը վիրաբույժ է մասնագիտությամբ, ճիշտ է 2019-ին կարծեմ հայտարարեց, որ դադարում է բժշկական պրակտիկան և զբաղվելու է միայն քաղաքականությամբ, ծառայեղ աճ մի քանի խմբավորումների ուրեմն գործունեության մեջ ներգրաված է եղել, օրինակ կամք խմբի հետ շատ հավակործակցում Մարինա Խաչատրյանը։ Մարինա Խաչատրյանը համայն հայոց դավադրության տեսությունների տարածողն է, կհիշեք երևի ոնց որ ինքը շրջում Երևանի ուրեմն փողոցներում ու հայտարարում, որ այդ տեսեք այստեղ 5G աշտարակներ էր ցույց տալի, իրականում ինչ-որ սովորական ինչ-որ ձողեր էին կամ աշտարակներ էին, 5G չէին։ Դա մի տեսակի ապատերեկատվության տարածում է։ Երկրորդը, որը ես կոչում եմ grassroot ապատերեկատվություն, այսինքն ուղղակի օգտատերերի կողմից, օգտատերերի, որոնք համոզված էին, որ ինչ-որ մտքեր ունեին, համոզված էին, որ կորոնավիրուսը, չգիտեմ, հորինված է կամ դավադրության տեսություն էին հավատում, իրանք շատ ակտիվ մեկ-մեկ Facebook-ում, ուրեմն, որտեղ իրանք մտածում էին, որ իրանք գիտեն ինչ-որ վտանգի մասին, որոնք ուրիշները չգիտեն, որի մասին ուրիշները չգիտեն, և նրանք այսպես փորձում էին այդ վտանգի մասին տեղեկությունը տարածել հա մարդկանց, և հաճախ դա տխուր հետևանքներ ունենում, օրինակ կորոնավիրուս դարի աֆերա մի էջ բացվեց, որը ուներ 5 մոդերատոր, 5-ն էլ Ռուսաստանում, խոսակցություններ կային, որ իրականում մի մարդ է 5 ֆեյք էջ ունի, ուղղակի որ Facebook-ը բլոկում է մի էջը, մյուսով անի, բայց այս էջը ուներ շատ քիչ հետևորդներ, 3-4000 հետևորդ ուներ, բայց իր ավանդակությունը շատ ուրեմն վիրուսային էր, շատ հաճախ այստեղ հայտնվում էին նյութեր, որոնք 100 հազարավոր, 10 հազարավոր դիտումներ էին հավաքում, և իհարկե կարող եք պատկերացնել, եթե այդպես ոչ մեկ կորոնավիրուս դարի աֆերա, ինչ բարքի բովանդակություններ են տարածվում, մեկ-մեկ Facebook-ը այսպիսի բովանդակությունը կամ բլոկում էր, կամ նշում էր որպես false information, այսինքն fact checker-ները ստուգում էին Facebook-ին, ասում էին, որ այս տեղեկությունը սխալ է, և Facebook-ը սկսում էր նշել այդ տեղեկությունը որպես սխալ, սա պրոբլեմը էր, որ սա աշխատում է ավելի շատ մեծ լեզուների դեպքում, և աշխատում է այն երկրների դեպքում, որտեղ Facebook-ը ունի գործընկերներ, հայերենի դեպքում սա լավ չի աշխատում։ Որպեսզի շրջանցեն Facebook-ի այդ բանը, որտեղ Facebook-ի ինչ անում, օրինակ այս տեսահոլովակը, որ դուք տեսնում եք, fact checker-ները ստուգել են, Facebook-ին տեղեկացրել են, որ ուրեմն տեսահոլովակը խնդրահարույց է, լիքը ապատերեկատվություն է տարածում, և Facebook-ը սկսում էր բլոկել այս տեսահոլովակը, որպեսզի շրջանցեն այդ Facebook-ի ուրեմն վերահսկողությունը, edge-երը այսպես հնարքների էին դիմում, տեսահոլովակը դնում էին ինչ-որ ուրիշ կադրի մեջ, որպեսզի Facebook-ի ուրեմն ծրագիրը, ալգորիթմը չճանաչի այս տեսահոլովակը, կորոնավիրուս դարի աֆերա էջը այդ հնարքին էր դիմել, և այս նյութն էլ բավականին դիտումներ հավաքել։ Երկրորդ բանը, որի մասին ուզում եմ խոսամ, երկրորդ արդեն հաշվի կորցրեցի, բայց դավադրության տեսություններն են շատ կարևոր ուրեմն թեմա է կորոնավիրուսի հետ կապված, որտեղ շատ-շատ էր տարածվում, դավադրության տեսությունները,
չգիտեմ ինչ տեքստի ֆիլմում, բայց դրանք հեշտ է ասանելի, բայց թույլ հիմնավորված պատճառահետևանքային կապ ունեցող նարատիվներ են, հա, այսինքն ինչ որ բացատրություն են մեզ առաջարկում, որը առաջին հայացքից շատ դրամաբանական է թվում, ու պարունակում է այսինքն շատ հետաքրքիր նյութ, որ այսինքն թվում է թե շատ գաղտնի տեղեկություն է պարունակում, բայց բոլորը այդ գաղտնի տեղեկությունը գիտեն, եւ դավադրության տեսությունները հատկություններ ունեն, քանի որ դրանք այդպես կպչուն նարատիվներ են, շատ շատ տարածվող են։ Երբեմն իհարկե, եթե դուք չեք հավատում նավադրության տեսչնային, դրանք կարող են թվալ զվարճալի, բայց դրանք անվտանգ չեն, որովհետև հատկապես երբ որ խոսքը գնում է կորոնավիրուսի մասին, դրանք վերաբերվում են մեր առողջությանը, դրանք կարող են ազդել այն որոշումների վրա, որոնք մարդիկ կայացնում են եւ որոնք ազդում են նրանց առողջության վրա։ Շատ տարածված դավադրության տեսչություն, մի շատ հետաքրքիր դավադրության տեսչություն ԱՄՆ բիոլաբորատորիաների այսպես կոչված մասին, որը ընդհանրապես վերաբերվում է հիվանդությունների վերահսկման ու տարածման մաչումիշմանն է, բայց այն գլխավոր կառույցին Հայաստանում, որը զբաղվում է, հա, թեստավորումներով, կորոնավիրուսի ստատիստիկայով, հետևելով հիվանդության տարածմանը։ Այս կենտրոնի մասին, այս կենտրոնը ֆինանսավորվում է ԱՄՆ-ից, նման կենտրոններ կան նաև ԱՊՀ մյուս երկրներում եւ Ռուսաստանը, այսպես քարոշչական նպատակներով Ռուսաստանում մի դավադրության տեսություն կա, որ իրականում այս կենտրոնները ոչ թե զբաղվում են առողջապահությամբ, այլ գաղտնի բիոլաբորատորիաներ են, որոնք ծառայում են ԱՄՆ բանակին, եւ այս դավադրության տեսությունը նույնպես Հայաստանում շատ տարածվեց։ Մենք հետազոտելիս գտել ենք, որ նույնպես քաղաքական հետաքրքրություն ունեցող շրջանակներն են շատ տարածում այս դավադրության տեսությունը եւ ծայրահեղաչ ուրեմն ակտիվիստները։ Մի օրինակ էլ բերեմ, երևի լսած կլինեք իհարկե Բիլ Գեյթսի եւ կորոնավիրուսի կապի մասին։ Այս մարդը ՍԱՊՑ-ի նախկին տնօրենն է, նախկին պետն է, նա Գևորգ Գրիգորյանի բժշկի ուրոլոգի, որը ես ձեզ ցույց տվեցի, որին ես ձեզ ցույց տվեցի նախորդ սլայդում, իրան դեռ կվերադառնանք, եղբայրն է։ Եվ նույնպես, այսպես ցեղափոխությունից հետո այս մարդը դադարեց լինել ՍԱՊՑ պետ, և շատ շատ ակտիվորեն հարցազրույցներ էր տալիս եւ տարօրինակ բովանդակություններ տարածում, օրինակ որ Բիլ Գեյթսը կորոնավիրուսը հատուկ տարածել է, որպեսզի Չինաստանի զարգացումը ճնշի, որպեսզի ներղի Չինաստանին, ու Life News AM-ը, ուրեմն ինտերնետ հեռուստալիքը, 40 լոկայանոց հարցազրույցը կամ սովորական հեռուստալիքներով նույնպես հնչում էին դավադրության տեսություններ, օրինակ կինոպրոդյուսեր Արմեն Գրիգորյանն է 5-5-5-րդ ալիքի եթերում, որը խոսում է նրա մասին, որը Գավին դա մեծ կազմակերպություն է համաշխարհային, որը ֆինանսավորվում է Բիլ և Մելինդա Գեյթսի հիմնադրամի կողմից եւ սպասում է պատվաստումների տարածման զարգացող երկրներում։ Արսեն Թորոսյանը Գավի ուրեմն անդամ է, և այստեղ Արմեն Գրիգորյանը ասում էր, որ դուք զբաղված եք ինչ-որ մանր-մունր թեմաներով, իսկ իրականում Բիլ Գեյթսը Արսեն Թորոսյանին հրավիրել է արտասահման, վճարել նրա հյուրանոցի ծախսերը, ու հիմա այդ փողը պիտի հետ բերի Հայաստանի վրա պատվաստումներ նարգելով, և նա ուրեմն հավատացած էր, որ Բիլ Գեյթսը այդտեղ տընց դավադրապաշտական դավադիր բան ունի, պլան ունի։ Մի դավադրության տեսչությունից բացի, մի շատ ապատեկատության տարածման շատ ուրեմն ալիքներից է, շատ այսպես պոպուլյար ալիքներից էին սունկայքերը, դրանք կլիկբեյթ կայքեր են, որոնք ուղղակի այստեղից այդտեղից տեղեկություն են վերցնում, սենսացիոն տեղեկություն, խայծ վերնագրեր դնելով, որպեսզի կարողանան գովազդով փող աշխատել, հա, այսինքն ամեն կլիքը այդ կայքը մտնելիս մի փոքր գումար է բերում այդ կայքի ուրեմն հիմնադիրներին, և այս կայքերում տարածվում էին ամենատարբեր բովանդակությունը, չգիտեմ, այս ինչ բանը կբուժի ձեր քաղցկեղը, այս ինչ բանը կբուժի կորոնավիրուսը, այս ինչը վերցրեք եւ այլևս չեք հիվանդանա։ Եվ սա իհարկե կարող եք, քանի որ սենսացիոն բովանդակությունը շատ էր տարածվում, բուն սենսացիոն բովանդակությունը անպայման չի, որ հենց սուն կայքերում կամ կլիկբեյթ կայքերում լիներ, հա, նաև սովորական կայքերը, հաճախ բժշկական կայքներ կայացող կայքերը օգտագործում էին խայծ վերնագրեր, մանիպուլատիվ ձևակերպումներ, դեղին բովանդակություն չստուգված։ Այս դեպքում օրինակ խոսքը գնում է MedMedia-ի եմ կայքի մասին, որը այս պրեզենտացիայում չի հասկացել, որ այսքան շատ ենք խոսելու Գևորգ Գրիգորյանի մասին, բայց փաստորեն շատ ակտիվ բժիշկ է Գևորգ Գրիգորյանը եւ ակտիվ քաղաքական գործիչ, ինքը ստացել էր ԱՄՆ դեսպանատինից գրանտ,
որպեսի այս կայքը հիմնի եւ այդ գումարով բացել էր այս կայքը եւ տարածում էր ապատարակատվություն։ Դրա մասին լրագրողական հետաքննություն եղավ, որը դուրս եկավ Open Democracy-ում, նաեւ Guardian-ը դրա մասին գրեց եւ մի շարք այլ լրատվականներ, թե հայկական թե միջազգային, եւ ԱՄՆ դեսպանատունը ուրեմն դադարեց ֆինանսավորել այս կայքը։ Բայց ես կարծես շատ երկար ժամանակ օրինակ զբաղված էր այսպիսի բաներ տեղակրելով, հա շոկային որոշում դատական կարգով մարդկանց կստիպեն պատվաստվել, այդ հարցական նշանը այնտեղ դրած է, որովհետեւ դատական կարգով իրենց չդատեն ապատերեկատվության կամ ինչ-որ զրպարտության համար, որովհետեւ իհարկե ոչ ոք չի ստիպի Հայաստանը պատվաստումը մարդու որոշելիքն է, հա ստիպողաբար չի կամավորը պատվաստումը կատարվում, բայց այսպիսի բաներ էին տարածում նպաստելով պատվաստումների մասին դավադրության տեսությունների տարածմանը։ Պատվաստումների թեման առհասարակ շատ հեշտ շահարկող թեմա է։ Մարդիկ այս վերջերը շատ են տարածում 2000-ականներից սկսած աշխարհում տարածվում են պատվաստումների մասին դավադրության տեսություններ, բազմաթիվ մարդիկ վստահ են, որ պատվաստումները վնասակար են, վախենալու են, ստեղծված են Բիլ Գեյցի կողմից չիպավորելու կամ բնակչությունը կրճատելու եւ այլնի համար։ Այս նարատիվները շատ հետաքրքիր են հետազոտել, որովհետև դրանք իրականում շատ ցույց են տալի հասարակությունում եւ գլոբալ իմաստով հասարակությունում գոյություն ունեցող խնդիրները, բայց դրանք իհարկե սխալ ապատերգատվություն են այն տեսանկյունից, որ դրանք սխալ են մատուցում նյութը, այսինքն մենք գիտենք, որ պատվաստումները իրականում պետք են, առանց դրանց շատ դժվար է համավարակներ հաղթահարել, բայց քանի որ բժշկությունը եւ քաղաքականությունը հաստատ սերտ աճել էին, բազմաթիվ բժիշկներ զբաղված էին պատվաստումների դեմ քարոզ անելով, ինչը աբսուրդ է, հա, բժիշկները դրանք են մարդիկ են, որոնք պիտի մարդկանց համոզեն պատվաստվեն, որպեսզի իրենց գործն է թեթևանա, եւ առհասարակ դա բխում է հանրային շահից, դա բխում է բուրժուայի շահից, բայց մենք հակառակ պատկերն էինք տեսնում, հա, Հայաստանում սկզբից բժիշկների եւ քաղաքական գործիչների ուրեմն թիրախ դարձավ Գարդասիլը, դա մարդու պապիլոմա վիրուսի դեմ պատվաստումն է, իսկ համավարակի ժամանակ բոլոր այն պատվաստումները, որոնք մշակվում էին, թե Moderna-ն, թե Pfizer-ը, թե AstraZeneca-ն, բոլորի մասին ապատերեկատվություն էր տարածվում, հիմա այս շաբաթներին ավելի շատ AstraZeneca-ի մասին է տարածվում, քան որ AstraZeneca-ն հենց այդ պատվաստանյութն է, որը ամենայն հավանականությամբ ապրիլին կամ մարտի վերջ կհասնի Հայաստան, նույն բժիշկը օրինակ այս վերջերս գրառում էր արել նրա մասին, որ դավաճան իշխանությունները 890 միլիոն դրամ կարխավճար փոխանցեցին AstraZeneca-ին եւ նյութում պատմում էր, որ AstraZeneca-ից մարդիկ են վատանում, մարդիկ են մահանում, AstraZeneca-ն ամենը 70% էֆեկտիվություն ունի եւ այլն եւ այլն։ Այս գրառումը առանց ստուգելու շատ հեշտ ուղղակի մարդը կամ newsmaker-ներ, հա ինքը newsmaker-ը Facebook-ում գրառում է անում, միանգամից տասնյակ գրառումիչոցներ արտատպում են, այստեղ կարող եք տեսնել Bav News-ը արտատպեց միանգամից, նույն օրը News AM-ը արտատպեց, 168 AM-ը, Blog 168 AM-ը, Asekos AM-ը, այստեղ Երկիր Մեդիա, Blog News եւ այլն, այս նույն գրառումը ուրեմն կայցակներին հնարավորությամբ տարածվեց, չնայած որ այնտեղ կային մանիպուլատիվ ընդդումներ։ Առհասարակ հակապատվաստումային թեման շատ լայն թեմա է եւ ոչ միայն քաղաքական գործիչներն են դա մանիպուլացնում, ավելի շատ քաղաքական գործիչները կամ քաղաքական հետաքրքրվածություն ունեցող գործիչները զգում են, որ այս թեման հեշտ է մանիպուլացնել, քանի որ շատ մարդիկ զգայուն են այս թեմայի շուրջ եւ սա վերաբերվում է մեր առողջությանը, յուրաքանչյուրին է, հա, վերաբերվում եւ շահարկում են թեման, բայց թեման ինքը այդ grassroots եղանակով էլ տարածվում է, շատ սովորական մարդիկ վստահ են, որ պատվաստումները վնասակար են, վստահ են, որ ուրիշ մարդիկ դրա մասին չգիտեն եւ փորձում են տարածել այդ նյութը։ Օրինակ այս տղան ինքը Facebook-ում անունը Նեկ Գրիգորյան է, Նարեկ Գրիգորյան է անունը, նա շատ ողբերգական դեպքեր պատահել նրա երեխայի հետ, երեխան մահացել էր, կարծեմ մի քանի ամսական էր երեխան, եւ ինքը վստահ էր, որ դա պատվաստումից է եղել, չնայած որ եղավ հետաքննության արդյունքում բացվեց, որ երեխայի մահը կապ չի ունեցել որևէ պատվաստման հետ, բայց այս տղան շատ վստահ էր, որ դա պատվաստումից է, եւ դրանից հետո ինքը դարձավ հակապատվաստումային ակտիվիստ եւ բացել էր մի խումբ, որի մասին մենք հոդված գրեցինք, այդ հոդվածը գրելուց հետո խումբը դարձավ փակ, խումբը կոչվում է Խելացի մայրիկ, եւ այնտեղ հավաքում են ծնողների
խումբը ներկայանում է որպես երեխաների մասին խումբ, հա, մայրիկների համար խումբ ուղակի, խումբը չի ներկայանում որպես հակապատվաստումային խումբ, բայց բոլոր ադմինները հակապատվաստումային ակտիվիստներ են։ Խումբ ունի տարբեր բովանդակություն, այդ բովանդակության մեջ շատ հստակ գիծ կա, որ մի քանի ուրեմն գրառումից մեկը հակապատվաստումային է, և շատ այսպես քարոշչություն է գնում խմբի ներսում, խմբ ունի բազմաթիվ մասնակիցներ, հազարավոր մասնակիցներ, մի քանի հազար, խմբի ներսում քարոշչություն է գնում, որ պատվաստումները վնասակար են, և կարող եք պատկերացնել, որ խմբի թիրախային ուրեմն լսարանը հենց ծնողներն են, և ծնողները ինչքան սենսիտիվ են, հա, ինչքան զգայուն են երեխայի առողջության թեմային, և երբ որ ուրիշ ծնող նրանց ասում է իմ երեխան, ես վստահ եմ, բոլորը խափում են ինձ, բայց իմ երեխան ուրեմն պատվաստումից մահացել է, նույնիսկ եթե ծնող ամբողջությամբ չի հավատում, նա վախենում է, և այստեղ շատ հեշտ մանիպուլացվում է, շատ հեշտ բովանդակությունը տարածվում է, և նման խմբեր շատ կան, այս խելացի մայրիկը հենց ուրեմն հակապատվաստումային խումբ է, բայց ուրիշ խմբեր, որոնք ունեն օրինակ, չգիտեմ, կրոնական բովանդակություն կամ ծայրահեղական բովանդակություն կամ ազգայնական բովանդակություն, այնտեղ նույնպես շատ հեշտ տարածվում է այս թեման, օրինակ այստեղ մի խումբ կա, կոչվում է Սուրբ Դաշինք, այնտեղ այս ակտիվ Facebook-ին օգտատիր է Արսեն Բալունցը, տարածում է ուրեմն նարատիվ նրա մասին, որ պատվաստումները մարդու դնթեն փոխելու համար են արվում, և իրականում կան ինչ-որ խումբ մարդկանց, որոնք դա գիտեն և հատուկ անում են, որպեսզի երկրագնդի բնակչության դնթեն փոխեն, իհարկե սրան ոչ մի ապացույց չկա։ Պատվաստումների թեման ինչու է այդքան դժվար, որովհետև պատվաստումները մենք գիտենք, որ հին պատվաստումները, հա, չգիտեմ, Գարդասիլը, այն պատվաստումները, որոնք գոյություն ունեին մինչև կորոնավիրուսի համավարակը, իրանք ինչ-որ երկար ժամանակ հետազոտվել էին, գիտեինք, որ դրանք վնասակար չեն, գիտեինք ինչ հնարավոր ուրեմն կողմնակի ազդեցություններ կային, և կարող էինք ավելի հեշտ, հա, բացատրել հանրությանը, չնայած էլի բարդ թեմա է, քանի որ զուտարողջապահական թեմա է, և այնտեղ մի քիչ մասնագիտական գիտելիք է մեկ-մեկ պահանջում, և հանրության համար, նաև լրագրողների համար դժվար է հասկանալ, բայց կորոնավիրուսի դեպքում այդ պատվաստումները շատ մեծ ռեսուրս տրվեց, որպես այդ պատվաստումները արագ մշակվեն, և մեր բախտը բերեց, առհասարակ ամբողջ երկրագնդի բախտը բերեց, որ ստացվեց այդ պատվաստումները մշակել, բայց այդ պատվաստումների մասին տեղեկատվությունը այսպես լայվ ռեժիմով է, հա, տարածվում, այսինքն փորձարկումները եղան, երրորդ փուլը փորձարկումների սկսվեց արդեն մարդկանց վրա, նոր մենք իմանում էինք ինչ-որ նոր մանրամասներ պատվաստումների մասին, մինչև հիմա նոր տվյալներ են ի հայտ գալիս, և որպեսի մենք, և այսինքն վերջնական շատ հստակ ստուգված տեղեկատվություն չկա, որովհետև անընդհատ նոր, այսինքն մենք գիտենք, որ պատվաստումները անվնաս են, որոնք որ հասել են մինչև տարածվելը, հիմնականում անվնաս են, բայց մենք չգիտենք, թե կոնկրետ ինչքան ժամանակ նրանք կպաշտպանեն կորոնավիրուսից, որովհետև դրա համար ուղղակի պետք է որ տարիներ անցնեն, առողջապահական աշխատության մասնագետները հետազոտեն, հասկանան, թե ինչքան է պահում իմունիտետը, կամ չգիտենք, թե բոլոր կողմնակի ազդեցությունները որոնք են, որտեղ նոր է սկսվում ուրեմն մեծ քանակի մարդկանց վրա պատվաստումը, և նորից էլի նոր տվյալներ են գալիս, սա նպաստում է, որպեսզի ապատեկատությունը ավելի շատ տարածվի, հա, երբ որ տեկատությունը հստակ չէ, վերջնական չէ, անընդհատ թարմացվում է, դա նշանակում է, որ ավելի հեշտ կարող են ապատեկատությունը սխալ, այսպես մանիպուլատիվ նարատիվները տարածվել։ Եվ վերջում, ես չգիտեմ, թե ինչքան ժամանակ ունեմ, հա, շատ կարճում եմ, ուզում էին մի առանց շատ խորանալու, կարող եք ապատայկատությունից խուսափելու համար, իրականում այդքան շատ դժվար չի ապատայկատությունից խուսափելը, նախ հայերեն լեզվով, ռուսերեն լեզվով, անգլերեն լեզվով հասանելի են բազմաթիվ ձեռնարկներ, ուսուցողական նյութեր, թե ինչպես ինքնուրույն ստուգել տեղեկությունը կամ ինչպես գտնել ստուգված տեղեկատվություն, նաև այն կազմակերպությունը, որը ես աշխատում եմ, Մեդիա Նախաձեռնությունների Կենտրոնը, ունի ձեռնարկներ, որոնք կօգնեն, ուրեմն հասանելի են համացանցում և կօգնեն ճանաչել ապատայկատվությունը, բայց ամենակարևոր մի կանոն կա ցանկացած տեղեկատվության հետ հարաբերվելիս, մի պահ կանգ առնել և մի քանի կարճ հարց տալ ինքդ քեզ, մինչև այդ տեղեկատվությունը հավատալը, մի պահ ուղղակի կարդալուց հետո պաուզա անել և հարցնել, թե ինքդ քեզ հարցնել, հասկանալ, թե տեղեկատվությունը ով է տարածում, ինչ հարթակում է տեղեկատվությունը կարդում, որն է տեղեկատվության աղբյուրը, այսինքն ով է, որտեղից է դուրս եկել տեղեկությունը,
արդյոք բերված են այն հատվածում, տեսանյութում կամ այլ ուրեմն ֆորմատով տեղեկատվության մեջ հիմնավորումներ եւ բավարար ապացույցներ ամ բնդումների, որոնք արվում են, եւ արդյոք արժանահավատ ձեր համար վստահելի աղբյուրները նույնպես տարածում են այս տեղեկությունը։ Այս մի քանի հարցին պատասխանելը արդեն կօգնի բազմաթիվ ուրեմն մանիպուլատիվ եւ սխալ տեղեկությունից խուսափել։ Այդքանը, եթե հարցեր լինեն, ես շատ սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն Կարինե, բավականին հագեցած փաստերով նյութ ներկայացրիք մեզ։ Հարցերը կթողնենք վերջում, հիմա սիրով խոսքը փոխանցում եմ Վիկտորիա Մելքոնյանին։ Վիկտորիա, դուք լսում եք։ Շնորհակալ եմ Կարինե, բովանդակալի զեկույցի համար, շատ հետաքրքիր էր։ Շնորհակալություն Տաթև, մենք ապատեղեկատվության վերլուծություն եւ փորձագիտական կարողությունների զարգացում ծրագրի շրջանակներում եւս համապարփակ անդրադարձ էին կատարել համավարակով պայմանավորված ապատեղեկատվության տարածմանը եւ որպես առանձին քննարկման առարկա անդրադարձել էինք նաեւ այն առասպելներին եւ միֆերին, որոնք պատտվում էին այդ ապատեղեկատվության եւ համավարակի շուրջ։ Փորձել ենք համակարգային տեսությամբ ցույց դնել այն վտանգավոր փոխգործակցությունը, որ կա ապատեղեկատվության եւ համավարակի միջեւ, եւ իրապես դուք եք նշեցիք, սարսափելի վտանգներ է դա իր մեջ ներառում, որովհետեւ դա ցույց է տնում, թե ինչպես համաշխարհային ոլորտում հասարակությունը առարեսվելով առողջապահական շատ լուրջ ճգնաժամի եւ չկարողանալով դիմակայել այդ ճգնաժամը ամբողջությամբ, զուգահեռաբար առարեսվում է կներեք մեկ այլ ճգնաժամի եւս, եւ դա ապատեղեկատվությունն է։ Ու այդտեղ հարց է առաջանում, արդյոք ապատեղեկատվությունն է ինքնին սնում այն առասպելներն ու միֆերը, որոնք կան իր շուրջ, թե այդ առասպելներն ու միֆերն են հիմք հանդիսանում, որ ապատեղեկատվությունը տարածվի, հարստանա, ակտիվ շրջանառվի։ Այդ հարցին միանշանակ պատասխան այդպես էլ հնարավոր չէ տալ, բայց մի բանի շուրջ երևի կկարողանանք գալ համաձայնությամբ, որ դրանք նույնն են ըստ էության, էական ոչ մի տարբերություն չկա։ Եթե մենք փորձում ենք սահմանել ապատեղեկատվությունը որպես դիտավորությամբ մշակված եւ տարածվող լրատվություն, որը կեղծ է, շինծու, ապա ապատեղեկատվության ապահովադրության տեսությունները եւս իրենց առասպելներով եւ միֆերով հենց այդպիսին են, իրենք ակտիվ դիտավորությամբ շրջանառվում են եւ տեղեկատվությունը, որը կրում են իրենց մեջ, այդպես էլ չի հիմնավորվում, չի արդարացվում։ Հետևաբար արգումենտացիան, որը թվացյալ կա, չի կարողանում ամբողջությամբ փակել այն հարցը, ճիշտ է սա թե ոչ։ Ձեր թույլտվությամբ ես եւս ձեզ հետ կկիսվեմ երկու պատկերներով։ Հույսով եմ երևում է։ Շրջափուլը, որը ձեզ ներկայացված է, իր մեջ կրում է երեք բաղադրատարեր, դա համավարակն է, ապատեղեկատվությունը եւ սոցիալական մեդիան։ Ինչու ենք վերցրել սոցիալական մեդիան, փորձել ենք հնարավորինս նեղացնել համացանցի շրջանակը եւ հիմնական շեշտադրումը կատարել ենք նրա վրա, որ սոցիալական մեդիայում կա զանգվածային լրատվական միջոցների բազմազանություն եւ այլընտրանքներ, որոնք բազմակարծություն են ապահովում, եւ սոցիալական մեդիայի միջոցով ըստ երևույթին մենք կարողանում ենք ստանալ առաջին ձեռք հնարավորինս չմիջնորդավորված տեղեկատվություն լրատվության տեսքով, եւ հաշվի առնելով այն փաստը, որ հասարակությունը այլևս տեղեկատվության ստացման հիմնական աղբյուր հենց սոցիալական մեդիան է առաջնային դիրքերում դնում, ապա ապատեղեկատվությունը, որ ակտիվորեն շրջանառվում է այդ մեդիայում, եւ ապատեղեկատվությունը, որ կա հենց համավարակի շուրջ, լուրջ ազդեցություն է թողնում հասարակության այս տվար զանգվածի վրա, որ ըստ երևույթին լրատվության աղբյուր հենց սոցիալական մեդիան է դիտարկում։ Եվ այստեղ հիմնական շեշտադրումը կատարված է այն փաստի վրա, որ համավարակը ինքնին որպես երևույթ ֆենոմեն շատ փոքր է իր չափսերով։ Այո, ինքը առողջապահական խնդիր է, այո, ինքը վերածել է լուրջ համաշխարհային ճգնաժամի, բայց ինքը ընդհանրապես իրենից ներկայացնում է հիվանդացություն, որի տեսակից շատ կա եւ եղել է բոլոր ժամանակներում։ Կապված նրա հետ, թե ինչ վերաբերմունք հասարակություն ունի այդ հիվանդացության նկատմամբ, հենց սահմանում է եւ թելադրում է հասարակական կարծիքը։
Փաստացիորեն, եթե մենք փաստում ենք, որ երևույթը քաղաքականացված է, ինքնին չափսերը այդ համավարակի եւ դրա շուրջ պատտվող ապատերեկատվության պարզապես անպատմելի ահռելի են։ Հետևաբար սոցիալական մեդիան այս պարագայում գալիս է որպես գործիք օգնական, որպեսի աջակցի համավարակին դառնալու մի այնպիսի կերպար, որի շուրջ պատտվում են ահռելի քանակությամբ ապատերեկատվություններ, որոնք հիմք են հանդիսանում, որ հյուսվեն առասպելներ եւ միֆեր կապված այս երևույթի հետ եւ ձևավորեն հասարակական կարծիք։ Ինչի եմ ես շեշտում հասարակական կարծիք կոչված այս պարագայում, որովհետեւ ըստ ամենայնի մենք համաձայնում ենք այն հարցի շուրջ, որ այն աղբյուրը, որը տեղեկատվությունը մեզ տալիս, այդ աղբյուրը մեզ կրթում է, մեզ սոցիալիզացնում է։ Աղբյուրը, եթե սոցիալական հարթակներն են, իսկ սոցիալական հարթակներում առկա տեղեկատվության զգալի մասը հենց ապատեղեկատվությունն է, ապա այն լրատվությունը, որը մեզ կրթում եւ սոցիալիզացնում է, ինքնին ապատեղեկատվություն է։ Արդեն իսկ կարծում եմ հասկանալի է, թե ապատերեկատվությամբ ստացված կրթությունը եւ սոցիալիզացիայի մակարդակը ինչ ճգնաժամային պետք է լինի։ Մյուս համակարգային կներեք, ես այսպես անեմ, մյուս համակարգային մոտեցումը, որը փորձել ենք ներկայացնել, դա մի քիչ ավելի ակտիվ է, ինչ առումով, որ մենք այո ունենք ապատերեկատվություն համավարակի շուրջ, դա մենք ներկայացնում ենք որպես անդադար շրջանառվող ցիկլ, շրջանակ, սակայն ինչպես է եփվում տեղեկատվությունը եւ լրատվությունը այդ շրջանակում, դա մենք փորձել ենք մեկնաբանել մուտքերի եւ երկրի տեսությամբ։ Այն դերակատարները, որոնք ինչ կերպ որոշակի ազդակներ են ուղղում դեպի լրատվություն, որը խոսում է համավարակի մասին, մենք ներկայացնում ենք որպես մուտք։ Դրան կարող են լինել հասարակ անհատներ, փորձագետներ, դրան կարող են լինել խոշոր ներդրումներ, պետություններ, վերազգային կազմակերպություններ։ Որպես առանձին կատեգորիա կոմպոնենտ մենք դիտարկել ենք նաև շահեր, ազդեցությունները եւ քաղաքականությունները։ Փորձել ենք ցույց տալ, որ տարբեր քաղաքական ուժեր ունեն տարբեր շահեր։ Դեղագործական մեծ հիմնարկները ունեն իրենց շահերը, ստանալու առավելագույն եկամուտ։ Հիմնադրամները, որոնք զբաղվում են որոշակի գործունեությամբ, թիրախավորում են իրենց շահերը։ Նրանք ունեն ազդեցություն, այդ ազդեցությունը կարա լինի իրենց ետևում թաքնված մեծ ֆինանսների տեսքով, իրենց հրճակի վարկանիշի տեսքով եւ մշակում են հստակ քաղաքականություններ։ Քաղաքականություններ, որոնք անխուսափելիորեն ազդում են ինֆորմացիայի վրա, որը որոշակի փուլում դառնում է լրատվություն եւ հրամցվում է հասարակությանը։ Հետաքրական է այն փաստը, որ չափել եւ գնահատել այս կամ այն դերակատարի ազդեցությունը լրատվության վրա պարզապես հնարավոր չէ կամ հնարավորինս բարդ երևույթ։ Մենք չենք կարող հստակ ներկայացնել, թե որն է ԱՄՆ-ի պետական շահ համավարակի բորբոքման շուրջ, որն է Բելարուսի վարած յուրահատուկ քաղաքականությունը համավարակի դեմ պայքարում, Ռուսաստանը ինչ արտաքին քաղաքականություն ա որթեգրել ապատեղեկատվության շրջանառման գործում, նման օրինակ գնահատականներ տալը գիտական առումով կլինի ուղղակի միամտություն, բայց այն, որ յուրաքանչյուրը որոշակի առումով ունի հստակ ազդակ դեպի լրատվություն, միանշանակ է, ի վերջո համաշխարհային լրատվությունը ինչպես է ձևավորվում, այն զանգվածային լրատվական միջոցների ապրանքը, որ մենք ստանում ենք ըստ երևույթին, մշակվում է այն անձանց, այն խմբերի շնորհիվ, ովքեր որ հստակ դիրքորոշումներ ունեն, քաղաքական լինի, սոցիալ-տնտեսական լինի, էական չէ, նրանք հստակ շահեր ունեն եւ պահանջմունքներ ունեն համաշխարհային ոլորտում, որոնք իրացվում են իրենց վարած գործողությունների արդյունքում։ Ինչևէ, մենք ունենք լրատվություն, որը եփվեց այս կացայում, լրատվության մի հատվածը կլինի ապատերեկատվություն, ամբողջապես կեղծ տեղեկատվություն, մյուս հատվածը կլինի հավաստի։ Այս կոնտրաստը եւս գնահատել հնարավոր չի, որովհետեւ այդ ապատերեկատվության շրջանակներում Կարինեն եւս այդ դիտարկումը արեց, կա հասկայական քանակությամբ մանիպուլյատիվ տեղեկատվություն եւ տեղեկատվություն, որը ըստ երևույթի մասամբ է կեղծ կամ լիարժեք չի հրապարակված։ Ինչևէ, դա մենք դիտարկում ենք որպես ապատերեկատվություն եւ այլևս կա ելք։ Այ ելքի հատվածում մենք ավելի շոշափելի եւ ավելի տեսանելի արդյունքներ ունենք։ Ելքը տեղի է ունենում հետեւյալ կերպ։ Մենք ունենք ինֆորմացիա, ինֆորմացիան կարող է լինի լրատվություն եւ բաց թողնվի հանրային դաշտ։
այդ ինֆորմացիան կարող է բաց թողնվել հանրային դաշտ կեղծ account-ների միջոցով։ Հստակ բժիշկների վարած քաղաքականության միջոցով, ովքեր live են մտնում եւ որոշակի մասնագիտական դիտարկումներ են անում, շատ կտրական կերպով արտահայտվում են պատվաստանյութերի վերաբերյալ եւ այլն։ Դա կարող է լինի ընդհանուր միջև գիտական հետազոտությունների միջոցով, վերլուծականների միջոցով։ Կարծում եմ կհիշեք, թե համավարակի ողջ այս ակտիվ շրջափուլի ընթացքում որքան շատ գիտական հետազոտություններ հրապարակվեցին, հենց չինացի փորձագետ գիտնականների շնորհիվ, ովքեր պնդում էին, որ լաբորատոր պայմաններում է ստեղծված կորոնավիրուսը, որը ամփոփորեն արտաքին միջավայր է դուրս եկել եւ այլն եւ այլն։ Եվ հետաքրքրական է մի փաստ եւս, որը շատ անկառավարելի երևույթ է։ Այդ լրատվությունը եւ տեղեկատվությունը կարող է դուրս գալ երկի տեսքով արտաքին միջավայր առօրյա խոսակցական խոսույթի դիսկուրսի միջոցով, երբ տարբեր բակային շրջանակներում մարդիկ արտարոց կերպով ակտիվ քննարկում են այս կամ այն երևույթը, իրենց ստացած ինֆորմացիան կիսում են իրենց շրջապատի հետ, զուգահեռաբար իրենց ստացած ինֆորմացիային նրանք տալիս են սուբյեկտիվ ինտերպրետացիա, եւ այս պրոդուկտը դառնում է քննարկման առարկա, համապատասխանաբար նաեւ իր լծակներով տարածվում է։ Սա անկառավարելի երևույթ է, որովհետև սա մի շարք գործոնների հետ է կապված, ընդհանուր միջև սեր, տարիք, կրթական ցենս, եւ անգամ թե դու տվյալ երկրում, համապատասխանաբար Հայաստանի որ տարածաշրջանում ես ապրում։ Ինչ ունենք երկի հատվածում։ Մենք ունենք հստակ պահանջմունքներ, այն թե ինչ է հասարակությունը սպասում։ Մենք ունենք հստակ հարաբերություններ։ Հարաբերություններ ասելով մենք փորձել ենք ցույց տալ հասարակություն, պետություն, հաղորդակցությունը, դրա բացերը, դրա առավելությունները։ Եթե հաղորդակցությունը ուժեղ է, եթե կա ամուր կապ պետության եւ հասարակության ստվարձանվածի միջեւ, ուրեմն հնարավոր է ինչ-որ կերպ հակընդեմ դուրս գալ այն ապատեղեկատվությանը, որ օրինակ կտարածվի ընդդեմ պետությանը եւ հասարակության շատ զանգվածներ պարզապես ականջալուր չեն լինի դրան եւ դա հիմք չեն ընդունի։ Բայց եթե կապը կտրված է եւ շատ աղքատիկ է այն երկխոսությունը, որը պետք է ամուր լինի իրականում, բայց չկա այս հիերարխիայի միջև, ապա անխուսափելի է այն, որ իշխանության լեգիտիմությունը իսպար կարող է անկում ապրել, երբ ապատեղեկատվությունը ներխուժում է դաշտ։ Նորմերի եւ արժեքների մասին եւս կուզեի հակերճ անդրադառնալ։ Դրանք եւս շատ տարբեր են, ինչ արժե համակարգի է կրում տվյալ հասարակությունը, ինչ կարծրատիպեր, ինչ մտածելակերպի հետևորդ է այն, ինչ նորմեր են տարածված այդ հասարակության շրջանակներում։ Բնականաբար գիտակցությունը եւ մշակույթը, մշակույթ ասելով մենք քաղաքական մշակույթն էլ հենց նկատի ենք ունեցել։ Բնականաբար անկախ նրանից, թե ինչ ապատեղեկատվություն է տարածվում, անկախ նրանից, թե ինչ լրատվության հետ մեր գործ ունենք, ճգնաժամերը իրենց հետ բերում են նաև բավականին կառուցողական երևույթներ։ Օրինակ, եւ Հայաստանի պարագայում, եւ աշխարի մի շարք այլ զարգացած երկրների պարագայում, չհամեմատելով, բայց ասենք, որ նկատելի է այն փաստը, որ նույն էլեկտրոնային կառավարման համակարգերը շատ արագ, սպոնտան զարգացում ապրեցին, քանի որ չկային այլ ընտրանքներ։ Ֆիզիկական շփումը բացառվում էր եւ քո աշխատանքը, քո գործը գլուխ բերելու համար դու պարզապես պետք է քեզ համար հասանելի դարձնել էլեկտրոնային կառավարումը։ Այդ առումով օգնության եկան նաև պետական մարմինները, որոնք հստակ քաղաքականություն էին վարում էլեկտրոնային համակարգերը ավելի հասանելի դարձնել հասարակության շրջանակներում։ Բնականաբար լավ տեսանկյունով կարող ենք նաև հեռահար աշխատանքին եւ ուսուցմանը։ Սկզբնական շրջանում այդ digital divide կոչվածը շատ էր Հայաստանում, բայց երբ որ հստակ դու գիտակցում ես, որ դրա մեջ կան դրական կողմեր եւ դա է այլ ընտրանքը, մենք ուրիշ ելք չունենք, պետք է շարունակենք սովորել, պետք է շարունակենք աշխատել, այլ ընտրանքները քիչ է, դու ինքնին սովորում ես եւ դա ադապտացնում ես քեզ ինքը դրան ադապտանալով։ Այդպես եղավ նաև հեռահար կրթության եւ աշխատանքի պայմաններում, սա նաև դարձել է այլևս նախընտրելի տարբերակ։ Ամփոփելով այս ամեն ինչը, տեղավորվելով մեզ հատկացված քիչ ժամանակի մեջ, կուզեի անդրադառնալ մեդիագրագիտությանը եւ մեդիա ուսուցման կարեւորությանը։ Ծրագիրը, որը մենք իրականացրեցինք շուրջ 6 ամիսների ընթացքում, որը գնահատում ենք որպես հաջողված ձևաչափ, իրենից ենթադրում են մեդիագրագիտության կարևորությունը ի ցույց դնելով հասնել
լսարանի, որը կկարողանա տարբերակել ապատեղեկատվությունը հավաստի տեղեկատվությունից։ Տարբերակումը համար մեկ գրավականն է, որպեսզի հնարավորինս հեռու պահես դրա նեգատիվ ազդեցությունը քո անձի վրայից կամ հնարավորինս թույլ չտաս, որ քո վարքաբանության վրա դա լուրջ խարան թողի։ Եվ մեդիագրագիտության շնորհիվ մենք փորձեցինք ցույց տալ, որ ատելության խոսքին չարժե պատասխանել ատելության խոսքով, որովհետև դա չէ ատելության խոսքի կրճատման կամ ընդհուպ միջև վերացման գրավականը, բնավ դա չէ։ Եվ ուսումնասիրելով ճգնաժամային պայմաններում մենք ճգնաժամ վերցրել էինք իհարկե ոչ միայն համավարակը, ցավոք սրտի ծրագրի ողջ ընթացքը համընկավ մեզ համար ցավալի մեկ այլ թեմայի հետ, որը մենք լրջագույն ճգնաժամ ենք դիտարկում, դա պատերազմական իրավիճակն էր Հայաստանում։ Դիտարկելով նաև պատերազմը որպես լուրջ ճգնաժամ, մենք փորձում ենք ցույց տալ, թե ինչպես կարելի է մեդիա գրագետ լինելով, տեղեկատվական հասարակության կարկառուն ներկայացուցիչ լինելով պարզապես դուրս գալ այս քաոսային վիճակից եւ կարողանալ այս տեղեկատվությունը եւ ցանցերը, որոնք հրաշալի հնարավորություններ են մեզ տալիս իրականում հեռու պահել վատագույն ազդեցություններից։ Շնորհակալ եմ ձեզ այսքանը։ Շնորհակալություն, Վիկտորիա։ Մեր այսօրվա թեմայի տեսական մասը բավականին լավ ներկայացրիք, հաջորդը մեզ մոտ կբանախոսի Արմենը Գրիգորյան։ Շնորհակալություն, ես կաշխատեմ ավելի կարճ ձևակերպել խոսքս, հետո որ ժամանակ քննարկման համար որոշ հարցերի վերաբերյալ, այն որ ապատեղեկատվությունը առողջապահական հարցերի վերաբերյալ կար մինչև համավարակը եւս, իհարկե կարելի այս կոնտեքստում հիշել, օրինակ, որ մարդիկ մասամբ չվստահելով բժիշկների մասամբ Հայաստանում որոշ մարդիկ ուղղակի վճարելու հնարավորություն չունեն, չեն դիմում բժիշկներին, այսպես հարևանից են մի բան հարցնում ինչ-որ ախտանիշի վերաբերյալ, եւ ինչ որ մեկը խորհուրդ է տալիս, այս այն ձոքնեց կամ իմ հեռավոր ինչ որ բարեկամի օգնեց, ու դա դառնում է այսպես որոշ մարդկանց համար սովորական ապրելակերպ, իհարկե դա նաեւ կա այն երկրներում այդ սովորույթը շատերի մոտ, որտեղ ապահովագրական բժշկական ծառայություն եւ վճարել պետք չէ, այսպես պայմանականորեն ասած Google-ով բուժվողներ լինում են, ու այս առումով սոցցանցերը, որոնք իհարկե որոշ առումներով օգտակար են, բայց արդեն տարիներ շարունակ այս առումով շատ բացասական դեր են խաղում, կարող եք հիշել, որ մինչև կորոնավիրուսի համավարակն էլ քանի մարդ, ասենք տարիներ շարունակ կիսվում են ինչ որ հիմար նյութերով, հա, սոդայով քաղցկեր ուժելու մասին, կիտրոնի հյութով, չեմ հիշում էլ ինչով, կամ մի պահ սկսեցին այդ վիտամին B18-ի պատմությունը տարածել Facebook-ով, որը թունավոր մի նյութի, ամիգդալին կոչվող մի նյութ, որը պարունակվում է փոքր քանակությամբ, ուրեմն ծիրանի կորիզում, ավելի մեծ քանակությամբ դառնուշի եւ դեղցի կորիզում կա, ու ստամոքսի թթվի հետ փոխազդեցությամբ վերածվում է կապտաթթվի, թույն է առաջացնում, բայց մարդիկ դա որպես ինչ որ, չգիտեմ, որ հիվանդություններին օգնող եւ նույնիսկ կենսականորեն անհրաժեշտ վիտամին տարածում էին դա։ Եվ կորոնավիրուսի այս համավարակի ընթացքում սոցցանցերը այդ դեստրուկտիվ դերը շատ բազմապատկեցին բերքին եւ գործիք դարձան այդ ապատեղեկատվության ու դավադրության տեսությունների տարածման համար, եւ թերևս ամենահզոր գործիքը այդ առումով։ Մեկ այլ բանի կուզեի անդրադառնալ, որ Կարինեն հիշատակեց այդ բիոլաբորատորիաների հարցը, Հայաստանում, Վրաստանում եւ այլ երկրներում կան, նախկին ԽՍՀՄ-ի տարածքում Ուկրաինա, Ղազախստան ու կարծեմ եւս որոշ երկրներում, ու
Մասնավորապես Հայաստանի ու Վրաստանի դեպքում այդ բիոլաբորատորիաների Վրաստանում առավել հայտնի են որպես Լուգարի կենտրոն։ Դրանք Հայաստանի ու Վրաստանի դեպքում տարիներ շարունակ արդեն նաև մինչև համավարակ այդ թեման շահարկվել է Հայաստանում հենց 16 թվականից երբ լաբորատորիաները սկսեցին գործել Վրաստանում անգամ մինչև դրանց բացումը որոշ կոմպոնենտներ կային, այսինքն Վրաստանում այդ կենտրոնը բացել են 11 թվականից եւ այն արդեն 10 տարի ռուսական քարոզչության այսպես անընդհատ կրկնվող թեմաներից մեկն է, բայց նույնիսկ մինչև այդ կենտրոնի բացումը 2007 թվականներից սկսած, երբ Ռուսաստանում խոզերի աֆրիկյան ժանտախտի այսպես բռնկումներ են եղել, դա դարձյալ քարոզչությունը վերագրում էր Վրաստանին ու Վրաստանում գտնվող ամերիկյան ինչ-որ էմիսարների կամ ռազմական գործիչների, իրենք էին դա տարածել, և լաբորատորիաների թեման էլ նույն կերպ շահարկվում է, որ կորոնավիրուսը և որոշ այլ հիվանդություններ ևս Ռուսաստան արտահանելու համար այդ գործունեությունը ամերիկացին են Վրաստանում ծավալում իբրև թե։ Եվ արդեն Հայաստանի կոնտեքստում անցած տարվա գարնան ու ամռան սկզբին այդ լաբորատորիաների շարքումը ներառում էր դարձյալ վարակը դեպի Ռուսաստան և Իրան տարածելու ինչ-որ ամերիկյան դավադրության կոմպոնենտ այսպիսի դա Facebook-յան խմբերով և դարձյալ որոշ կայքերով էր տարածվում։ Մի օր այսպիսի հունիսի սկզբին, հունիսի 3-ին անցած տարի եղավ, երբ մի օրում այդ նույն ադմինի կողմից մի քանի տասնյակ 30-ից ավելի Facebook-յան էջերի ու խմբերի գովազդ դրվեց վճարովի, որոնք և այս տեսակի ապատակակատվությունն էին տարածում, և այդ էջերին հետևելու դեպքում, քանի որ ինչ-որ որոշ կայքերի հղումներ էին, այսպես այդ կայքերից մի քանիսը կամ նույնաբովանդակ էլի copy-paste տարած ինչ-որ նյութ էին տարածում, մի քանիսն էլ նույն դիզայնով ունեցող տարբերաուններով, բայց լրիվ նույն դիզայնով ու նույն նյութերով կայքեր, այսպես հայերենի կուսակցությանն էին գովազդում, որը համեմատաբար նորաստեղծեր այն ժամանակ։ Ու սրանք զուտ օրինակներ են, իհարկե դրանից հետո նաև թե ապատայակատվության թեմաներն են աստիճանաբար փոփոխվում և զարգացվում կամ նոր գործիքներ են ներդրվում։ Ինչ վերաբերվում է AstraZeneca-ին, դա մասամբ, ուրեմն, ճիշտ տեղեկություն է, որը մանիպուլացվում է, այո, իսկապես որոշ եվրոպական երկրներ դադարեցրել են պատվաստումները, բայց դա այդքան միանշանակ չէ, կան երկրներ, որտեղ մի արկղից, մի պարտիայից այդ օգտագործումն են դադարեցրել, և ոչ ամբողջությամբ, սա այնուամենայնիվ եվրոպական կարգավորիչները և հետազոտական կենտրոնները պնդում են, որ դա ռիսկերը չեն գերազանցում ընդհանուր այլ պատվաստանյութերի համեմատ, նաև տասնամյակներ շարունակ այլ հիվանդությունների պատվաստանյութերի ռիսկերին չեն գերազանցում, և որոշ երկրներում էլ, ասենք Սլովենիայի կառավարության շատ անդամներ հատուկ այդ նյութով են պատվաստել, որպեսի ցույց տան, որ անհրաժեշտ է շարունակել, որոշ այլ երկրներ էլ, քանի որ տարբեր տեսակի պատվաստանյութեր են օգտագործվում և խնդիր են դնում հնարավորինս արագ հասնել այդ բնակչության գոնե խոցելի
հատվածի պատվաստում նրա ապահովել կամ հետագայում ամբողջ բնակչության գոյն մինչև 70%-ին պատվաստել Հունգարիա եւ այլ երկրներ իրենք են շարունակում միաժամանակ նաեւ որոշ քանակությամբ ռուսական եւ չինական պատվաստանյութեր օգտագործելով եւ այժմ մինչ այժմ ամենամեծ քանակությամբ պատվաստումներն իրականացած երկրում է Իսրայելում էլ AstraZeneca-ն նույնպես դրա զգալի մասն է կազմել եւ այսպեսի մեծածավալ կամ զանգվածային խնդիրների առաջացման մասին տեղեկություններ չկան եւ այս պահին Իսրայելը միակ երկիրն է թերևս, որ արդեն պլանավորում է աստիճանաբար մոտ ապագայում սկսել կորոնավիրուսի համավարակով պարտադրված սահմանափակումները վերացնել։ Ճանաչ սահմանափակումները իհարկե ուրիշ հարց են, առանձին քննարկման թեմա եւ երբեմն չափազանցված ու կամ ոչ այնքան մեծ օգտակար գործողության գործակից ունեցող, բայց դա այլ թեմա է եւ պատվաստումների անհրաժեշտությունը համավարակի այս փուլում դրա հետ կապ չունի։ Շնորհակալություն Արմեն։ Այժմ անցնենք հարց ու պատասխանի եւ ես առաջին հարցը ուզում ուղղել Կարինեին։ Քանի որ դուք աշխատել եք փաստերի հետ, Կարինե, առողջապահության նախարարությունը, ինչպես տեսանք COVID-ով համավարակի սուր լոկդաունի ժամանակ, երբեմն ապատեղեկատվությանը ուշադրություն հատկապես սկզբնական հատվածում ապատեղեկատվության տարածմանը լուրջ չէր վերաբերում ու հերքումներ էին լինում, որոնք կամ բավական ուշացած էին, կամ ոչ պատշաճ էին, հա, այդ կեղծ ինֆորմացիային հերքումները տրվում։ Ունեք որոշակի փաստեր այն մասին, թե առողջապահության նախարարության հերքումները ինչպես են ազդել կոնկրետ ապատեղեկատվության վրա ու արդյոք առհասարակ իրենց կողմից կարող են կարողացել են հասնել որոշակերեն դրա նվազմանը տարածման տեսանկյունից։ Շնորհակալ եմ Դաթևիկ ջան, հերքումները թե ինչքանով են ազդել ապատեղեկատվության տարածման վրա, դա հետաքրքիր կլիներ դա հետազոտել, բայց նման հետազոտություններ չկան, հստակ չեն արվել, ես դա հիրոք չեմ։ Առհասարակ մենք գիտենք, որ հերքումները ավելի քիչ են ազդում, ավելի քիչ են տարածվում, մարդիկ ավելի քիչ են դրա մասին իմանում, քան սկզբնական ապատեղեկատվությունը, հա։ Հերքումը սովորաբար այդքան հետաքրքիր չի։ Առողջապահության նախարարությունը, առհասարակ կառավարությունը փորձեց, երբ որ համավարակը սկսեց, տարբեր կառավարություններ աշխարհում փորձում էին ռազմավարություն մշակել տեղեկատվական, որտեղ իհարկե պարզ էր, որ համավարակը պարարտող է ստեղծում ապատեղեկատվության տարածման համար, իսկ այս դեպքում դա ուղղակի վնասակար է մարդկանց առողջության համար, եւ տարբեր երկրներ փորձում էին ինչ-որ ձև կամ ունեին կամ նոր էին մշակում տեղեկատվության ռազմավարություն։ Հայաստանում ստեղծվեց համահայկական տեղեկատվական կենտրոնը, որի նպատակն էր, որ դա լինի այսպես միասնական մի հարթակ, որը կտարածի տեղեկատվությունը կորոնավիրուսի մասին, կլինի պաշտոնական տեղեկատվությունը կորոնավիրուսի մասին այնտեղ եւ բոլորը կիմանան, թե որտեղ գրա տեղեկությունը։ Հետագայում տեսանք, որ նաեւ պատերազմի ժամանակ դա օգտագործվեց եւ տարբեր ճգնաժամերի ժամանակ։ Չգիտեմ ինչքանով է դա էֆեկտիվ եղել, երբ որ մենք ուսումնասիրում էինք տեղեկատվության տարածումը COVID-ի մասին, մենք տեսնում ենք, որ տեղեկատվության համայնքական տեղեկատվական միասնական կենտրոնը բավականին շատ է, տեղեկատվականները բավականին շատ են ընդդեղից նյութ վերցնում, արտադրվում կամ վերաշարադրում, բայց թե ինչքանով է դա ազդեցիկ նյութ եղել, ես չգիտեմ, որովհետև ուրիշ երկրներում, օրինակ ռազմավարությունը այլ էր, վերցնում էին մի մարդ, օրինակ ԱՄՆ-ում Anthony Fauci անունով մի բժիշկ կա, որը բոլոր համավարակների ժամանակ, դա դեռ ուրեմն ԳԱՀ-ի համավարակի ժամանակ մշակված ռազմավարության պարտադրանքով մի բժիշկի առանձնացվում եւ այդ բժիշկը դառնում է հանրության հետ հաղորդակցվող
ուրեմն հարթակը։ Այդ մի բժիշկն է ասում, ինչպես են գործերը, ինչ ենք պատրաստվում անել եւ այլն եւ այլն։ Այդպես հեշտ է, որպեսզի մարդությունը ասոցացնի մի մարդու հետ, ցանկալի է վստահելի մասնագետի հետ, ուրեմն տեղեկատվության հոսքը, հա, իրադրությունը այնտեղից իմանա։ Հայաստանում դա չարվեց, ստեղծվեց մի հարթակ։ Չգիտեմ ինչքանով դա աշխատեց, իմ տպավորությամբ շատ չի աշխատել։ Ես չեմ տեսնում, որ մարդիկ ասեն, դե մի հատ բացենք, տեսնենք ինչ է ասում տեղեկատվական տեղեկատվության միասնական կենտրոնը, ավելի շատ լրագրողների համար տեղեկատվություն վերցնելու, ուրեմն գործիքեր ու կառավարության համար տեղեկատվություն կազմակերպելու, բայց նաև տեսնում ենք, որ մենակ Փաշինյանն էր կորոնավիրուսի ժամանակ մարտին, ապրիլին եւ մայիսին Փաշինյանն էր, որ դեպքերը դեռ քիչ էին, անձամբ էր հայտնում առողջացածների մասին, անձամբ էր հայտնում բարակման դեպքերի մասին։ Փաշինյանը շատ ավելի հայտնի հարթակ էր այս տեղեկատվություն տարածելու համար, քան կամ Արսեն Թերոսյանը նույնպես, Արսեն Թերոսյանը ուղղակի շատ ծուստ տեղեկություն էր մատուցում, շատ սահմանափակ, այսքան բարակում, այսքան ստուգում են կարել, այսքան միջոցառում են ձեռնարկել եւ այլն եւ այլն։ Փաշինյանի տեղեկատվությունը շատ ավելի էմոցիոնալ էր, հակասական էր եւ հաճախ այսպես վարչապետ օրինակ շտապում էր դրական լուրեր հայտնել, նույնիսկ եթե դրական լուրերը այդքան էլ հիմնավորված չէին կամ այդ պահին այդքան էլ ռելևանտ չէին։ Ես տպավորություն ունեմ, բայց այն անձնական տպավորությունն է, որ կառավարությունը լավ չի կազմակերպել հաղորդակցությունը հանրության հետ կորոնավիրուսի մասին։ Մյուս կողմից կա նաև խնդիր, որ Հայաստանի լրատվական դաշտն է շատ ծանր, այսպես իրադրության մեջ, որտեղ լրատվական դաշտում զգալի մասը լրատվական դաշտի շատ լուրջ կախվածություն ունի քաղաքական ուժերից եւ քաղաքականացված է եւ համավարակներին քաղաքականացված են շարքման առիթ էր դառնում եւ այս գործոնները միմյանց փոխ լրացնելով բերեցին նրան, որ մենք ունեինք շատ ապատեղեկատվություն, շատ հերքումներ եւ ինչպես արդեն ասացի, հերքումները առանձնապես ազդեցիկ չեն, հա, իրենց տարածում են, բայց իրանք այն ազդեցությունը, որ ունենում է սկզբնական ապատեղեկատվությունը, չունեն սովորաբար։ Շնորհակալություն։ Մեր մասնակիցներից Անուշի Կրուշտունին հարց ունի, ես հիմա կկարդամ։ Իրեն հետաքրքիր է, թե աշխարհում որն է կորոնավիրուսի հետ կապված ամենամեծ ապատեղեկատվությունը, որն ակտիվորեն տարածվել է ամեն օր, ու ինչու հենց այդ միֆն է այդպես տարածվել։ Չգիտեմ ինձ ուղղված հարցը թե չէ։ Բոլորին կարող է ուղղված լինել, եթե հիշեն, խնդրեմ միացնեն եւ ներկացնեն։ Okay, ես դժվար եմ մի նարատիվ առանձնացնել, որովհետև կորոնավիրուսի համավարակի տարբեր փուլերում դրանք տարբեր էին։ Օրինակ սկզբնական փուլում շատ էր տարածվում, որ դա իրական վտանգ չի, որ հորինված վիրուս է կամ լաբորատորիայում ստեղծված վիրուս է, հա, Չինաստանի լաբորատորիայից հատուկ ստեղծված վիրուս է կամ առհասարակ վտանգավոր վիրուս չէ, գրիպի պես մի բան է, ուղղակի ուրճացնում են վտանգը։ Օրինակ նույն Մարինա Խաչատրյանը պրես կոնֆերանս էր Հայաստանում հրավիրել, լրատվամիջոցներ գնացել էին եւ այնտեղ ինքը ասում էր, ես բժիշկ եմ, ես դեզ ասում եմ, այս վիրուսը հորինված է, գույություն չունի։ Ու դա վիրուսի հետ տարածման առաջին ամիսներն էին եւ դա մենակ Հայաստանում չէր, հա, շատ տարբեր երկրներում։ Հետագայում դա փոխվեց, հետագայում դա լոկդաունը դարձավ թիրախ, որ մարդիկ դժգոհ էին իհարկե լոկդաունից եւ ապատայականությունը տարածվում էր նաեւ վիրուսի էլի ուրճացված լինելու մասին, կամ վիրուսը շատ արագ, ուրեմն ապատայականության տարածումը սովորաբար իզոլացված չի, հա, այնտեղ pattern-ներ կան եւ իրանք կրկնվում են։ Օրինակ Bill Gates-ի մասին դավադրության տեսչությունը կամ Soros-ի մասին դավադրության տեսչությունը նոր չի։ Այդ նարատիվները շատ ապրող նարատիվներ են եւ կային մինչեւ կորոնավիրուսը, համավարակի ժամանակ դրանք ադապտացվեցին, ներառվեցին այդ դավադրության տեսչության մեջ։ Եվ եթե առաջ Bill Gates-ը, ուրեմն, վատ միլիարդատեր էր, որը ինչ որ դավադիր պլան ուներ բնակչությունը ինչ որ մի ուրիշ ձև երկրի բնակչությունը կրճատելու, հիմա արդեն նա դարձավ, ուրեմն, կորոնավիրուսի համավարակը օգտագործող երկրի բնակչությունը կրճատող։ Նույնը կատարվեց մնացած դավադրության տեսությունների մասին։ Համավարակի մի քիչ ավելի ուշ փուլում, երբ որ պատվաստումներն էին մշակվում, իհարկե շատ սպասելիորեն պատվաստումները դարձան թիրախ, որտեղ ամբողջ աշխարհում 2000-ականներից, ինչպես ասեցի, շատ ակտիվորեն տարածվում են պատվաստումների մասին դավադրության տեսությունները եւ էլի տարբեր դավադրության տեսությունները, այսպես միաձուլվեցին։
ու ակտիվորեն տարածվեցին Հայաստանում, ինչպես արդեն ասացի, խնդիրը նրանում էր, որ քաղաքական ուժերը պատրաստ էին այդ դավադրության տեսությունները տարածել եւ ոչ թե դավադրության տեսությունների դեմ պայքարել։ Երևի այդքան։ Շնորհակալություն Կարինե, Վիկտորիա, դուք լրացում ունեք։ Վիկտորիա, մենք ձեզ չենք լսում։ Մինչ Վիկտորիան կմիանա, ես այլ հարց ունեմ Արմենին։ Արմեն, դուք ընդհանուր խոսեցիք, թե պատվաստումները ինչպես են, հա, ընդդիմանում հատկապես Հայաստանում։ Կարող ենք ասել, որ դա նաև կապված է ազգային մենթալիտետի հետ ու դրանով պայմանավորված հիմնականում թույլ զարգացած կամ փոքր պետություններում ապատեղեկատվությունը պատվաստումների տեսանկյունից ավելի մեծ տարածում ունի, ու այս դեպքում Հայաստան ինչպես է, հա, տեղավորվում իր մենթալիտետով այս շրջանակի մեջ։ Ես չէի ասի, որ ճիշտ զարգացած կամ ոչ, ոչ այնքան լավ զարգացած երկրներում է այդ խնդիրը, ի սկզբանե այդ հակապատվաստումային շարժումը մեծալիք է ամենայն դեպս, դրա սկսվեց անգլիական մի, ասել կարելի ասել, շարլատանի կողմից առաջատար գիտական հանդեսներից մեկում մի հոդված հրապարակելով, որում ինքը մանիպուլացրել էր տվյալները, այնպես պես իրեն ձեռեր տալիս, և հետո այդ հոդվածը խմբագրությունը հետ է կանչել, բայց այն արդեն տարածվել է, և արդեն 20 տարուց ավելի, դա 97-98 թվականին էր հրապարակվել, ումն կարմրուկի պատվաստանյութի վերաբերյալ, որի իբրե աուտիզմ է առաջացում, և այն մինչ այժմ այդ թեման շարակվում է, և արևմուտքում շատ երկրներում շատ պոպուլար թեմա է, և մի շարք երկրներում, այդ թվում Եվրամիությունում, եղել են կարմրուկի բռնկումներ 15 թվականից սկսած ու մինչև նախանցած տարի, և տասնյակ զոհերով, հարյուրավոր հիվանդներով, տասնյակ զոհերով, օրինակ Ռումինիայում, ու նաև բավական շատ էր տարածվել Մոլդովայում, Ուկրաինայում ու Վրաստանում, որ Հայաստանը խուսափեց դրանից, Ամերիկայում աճել են կարմրուկի դեպքերը դարձյալ այս հակապատվաստումային շարժման ալիքի վրա, այնպես որ սա միայն աղքատ երկրների խնդիր չէ, այդ դա դարձյալ ավելի շատ գուցե զարգացած սոցիալական ցանցերի օգտագործում ունեցող երկրների խնդիրը, և այս առումով Հայաստանը այնքան էլ հետամնաց երկիր չէ, բավական շատ է տարածված այդ ապատեղեկատվությունը, և ուղղակի շատ մարդիկ չեն գիտակցում, որ նույն կարմրուկը այս միլիոնավոր զոհեր է տանում մինչև պատվաստանյութ ստեղծել են, պոլիոմիելիտը ինչպիսի հետևանքներ ունենում, կապույտ հազ և այլն և այլն, և կան այսպես մոռացված հիվանդություններ, այսպես կոչված, որ մարդիկ պայմանականորեն, հա, որ մարդիկ ուղղակի արդեն տեյակ չեն ինչպիսի հետևանքներ էին լինում, և ինչպես պատվաստումների շնորհիվ հնարավոր եղավ այդ հիվանդությունների մի մասը ընդհանրապես վերացնել, և հիմա մի թեմա է, որը անընդհատ շարժվում է, մի պատվաստանյութի դեպքում նույն այդ հոդվածից հետո կարմրուկի պատվաստանյութ թեման է շարժվում, հետո դա Գարդասիլն էր, հիմա նոր պատվաստանյութերը, ու իհարկե և ինչ-որ հիվանդություն այսպես այս պահին ոնց որ առավել վտանգավոր է, և դրա մասին խոսելն է թրենդային, մարդիկ դա են շահարկում, այսինքն բացի այսպես դիտավորյալ կերպով այդ
կեղծիքները տարածողներից, իհարկե կան մարդիկ, որոնք պարզապես քննադատական մտածողության ու մեդիագրագիտության պակաս ունեն եւ մոլորվելով են իրենք դա տարածում, բայց իհարկե իրենք էլ վնաս են պատճառում այս առումով։ Ես մի բան ավելացնեմ, էլի, եթե կարելի է։ Իհարկե։ Ես չգիտեմ գլոբալիստական աշխարհում, հա, գլոբալիզացիայի դարում ինչքան կարող ենք խոսել մենթալիտետներից երկրների, եւ երբ որ մենք զբաղվում ենք կորոնավիրուսի տարածման հարցով, պատվաստումների մասին դավադրության տեսչան հարցով, այսպես շատ հետաքրքիր դիտարկում ա, որ իմ անձնական դիտարկումն ա, շատ հաճախ Հայաստանում կորոնավիրուսի պատվաստման մասին դավադրապաշտական նյութերը տարածվում են ԱՄՆ-ում Հայաստան հայ համայնքի ներկայացուցիչների կողմից, որտեղ ԱՄՆ-ում կա շատ լուրջ եւ ուժեղ հակապատվաստումային այսպես շարժում դավադրության տեսությունների, եւ այդ շարժումը իհարկե մեր վրա էլ ազդում, եւ մեր ինֆորմացիոն դաշտ այդ նյութերը ներթափանցում են ԱՄՆ-ում ապրող մեր հայրենակիցների միջոցով։ Օրինակ այն խումբը, որը ես ձեզ ներկայացնեցի, որը մայրիկներին հավաքում էր եւ հակապատվաստումային կոնտենտ հրամցնում, այդ խմբի ադմինների մի մասը ապրում են ԱՄՆ-ում, և այնտեղ իրանք ուրեմն այդ ինֆորմացիոն դաշտում իրանք ուրեմն ներծծել են այդ դավադրության տեսչուն, հավատացել են դրան, և հիմա այնտեղից Հայաստան ուրեմն ակտիվիզմ են անում սոցիալական ցանցերի միջոցով, և դա բոլորովին Հայաստանին հատուկ չի, դա շատ երկրներում նույն բանն է տեղի ունենում, բայց Հայաստանը, քանի որ ունի մեծ փյուրք, այս գործոնն էլ կա։ Շնորհակալություն, Կարինե։ Մի բան ավելացնեմ, գուցե այդ իր կամրուկի բռնկումները, կարողեմ ասել, դա բավական լավ հետազոտված է Ռումինիայում, ասած, որ երկրներում էր հիմնականում Եվրոպայում, Ռումինիա, Մոլդովա, Ուկրաինա, Վրաստան, այդտեղ կան հետազոտություններ, որ ուղափառ եկեղեցու ֆունդամենտալիստական թևը այսպեսի բացասական դեր է խաղացել։ Վիկտորիա, դուք շարունակում եք Անուշիկի հարցին պատասխանել։ Պարզապես, որպես լրացում մի կփոխեի դիտանկյունը հարցի, ըստ երևույթին համավարակը եկավ եւ ցույց տվեց, որ եւ համավարակը եւ ապատեղեկատվությունը եւ դրանով պայմանավորված նաեւ դավադրությունների տեսությունները շրջանառվող ցույց տվեցին, որ համաշխարհային իրադրությունը միջազգային հարաբերությունների տեսանկյունից շատ լուրջ վիճակում է։ Նախկին հին հարաբերությունները, որոնք կային Ռուսաստան, ԱՄՆ, ԱՄՆ, Չինաստան, համապատասխանաբար նաև այլ դերակատարների միջև, համավարակը սաստկացրեց։ Եվ եթե մենք ուշադրություն ենք դարձնում ՆԱՏՕ-ի շուրջ հյուսվող այս առասպելաբանությանը, երբ Ռուսաստանը տարածեց պաշտոնական մակարդակով ապատեղեկատվություն, որ համավարակի պատասխանատուն, տարածման պատասխանատուն ՆԱՏՕ-ն է, ՆԱՏՕ-ի վարած քաղաքականությունը, անհետևողական քաղաքականությունը, ՆԱՏՕ-ն էլ ինքնապաշտպանվեց, մեղադրելով Ռուսաստանին, հետո հետ հայաց գցելով նաև Չինաստանի վարքագծին եւ վարած քաղաքականությանը, դու հասկանում ես, որ արդարացված է, որ համավարակը քաղաքականացվեց, եւ դա անխուսափելի երևույթ է, որքան էլ որ ինքը երևույթը բացառիկ առողջապահական է, ինքը միանշանակ քաղաքականացվել, որտեղ նախ ինքը գլոբալ երևույթ է եւ իր տարածում է բոլոր տերությունների մեծ, փոքր, ազդեցիկ, անկշիռ, էական չի, խոցելի, հզոր, ինքը կլանեց բոլորին եւ թարմացրեց ճակերտավոր վերքերը։ Եվ ներկայիս Ռուսաստան ԱՄՆ հարաբերությունները թվում է, թե տրամաբանական շարունակությունն էին համավարակի ընթացքում, այդ սառնության տրամաբանական շարունակությունն էին, եւ լարվածությունը, որը գնալով ուժեղանում է կրկին համավարակով, կարող է նաեւ պայմանավորված լինի։ Միանշանակ չդատելով ասենք, որ Չինաստանը եւս շատ լուրջ ինքնապաշտպանական վարքագիծ էր որդեգրել, որովհետեւ արևմուտքը Չինաստանի քաղաքականությունը վարկաբեկում էր, Չինաստանին մեղադրում էր նրանում, որ ի վերջո այդ համավարակը պաշտոնապես հենց ծնունդ է առել Չինաստանում, եւ ինքն է պատասխանատու, որ այն լքեց Չինաստանի սահմանները եւ համաշխարհային երևույթ դարձավ։
նույնքեր Չինաստանն էլ ապա տեղեկատվությամբ հակարձագանքում էր այս մեղադրանքներին փորձելով ստեղծել որոշակի առասպելներ եւ միֆեր, որոնք հասարակությանը ցույց կտային խնդրի այլ կողմը, որ հասարակությանը կուղորթեին որպեսի նա մտածել դեպի ԱՄՆ, դեպի Ռուսաստան, դեպի Եվրոպա, բայց ողջ մեղքը չգցեր հենց իր վրա, իր վարած քաղաքականության վրա։ Ես բացառիկ եմ համարում իրականում դավադրությունների բոլոր տեսությունները, որովհետև երբ որ կարդում ես դրանք, փորձում ես վերլուծել, դու հասկանում ես մարդիկ կամ կառույցները որքան մեծ ջանք են ներդրել, որպեսզի ստանան այդ պատմությունը, այդ նարատիվը եւ դարձնեն այն համաշխարհային օգտագործման առարկա։ Միայն այդ ջանքերի համար դու հասկանում ես, որ յուրաքանչյուր առանձնահատուկ է իր տեսակի մեջ, փորձում ես հիմքեր փնտրել, գտնել արդարացումներ, փորձում ես այդ դավադրության ճշմարտացիությունը բացահայտել։ Բնականաբար չկա դեռ միանշանակ պատասխան, որքանով են դրանք ճիշտ, որքանով են դրանք սխալ, բայց այն, որ դրանք կտրական են եւ հստակ թիրախավորված են, արդեն իսկ խոսում են նրա մասին, որ ճշմարտությունը շատ չնչին է տեսություններում։ Բայց այն, որ դավադրությունները հիմնականում հենց դերտերությունների, խոշորտերությունների հետ են կապված, որ դրանք պատտվում են ԱՄՆ-ի, Ռուսաստանի, Չինաստանի շուրջ, արդեն հասարակական քաղաքական գործիք է, որը պետք է լուրջ ուսումնասիրել եւ փորձել հասարակության հնարավորինս փորձել հեռու պահել այդ ամենից, որովհետեւ արդյունքում տուժում է հենց մարդկությունը այս ամենից, մարդկության առողջությունը եւ մարդկության հոգեբանությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վիկտորիա։ Իսկապես համավարակը ոչ միայն դատաշրջանային, այլ նաև գլոբալ շահերի բախման կիզակետում հայտնվեց, ու եթե կային նախկինում որոշակի դիրքավորումներ բլոկներում, հա, աշխարհակական եւ դատաշրջանային, ապա հիմա շատ ուղղային կենտրոններ բարձրացան, եւ հետեւողականորեն հետևում են, թե ինչպիսի դիրքավորումներ են հենց հիմա ընդհանուր իհարկե ընդհատակյա շուտով, երբ որ համավարակ իր կմոտենալ տրամբանական ավարտին, ավելի հստակ կերևա, թե որ կենտրոնները, որ դաշինքները ինչպես միմյանց հետ աշխատեցին, եւ իսկապես նաեւ ուզում անդրադառնալ, թե կանե ասացին, հա, գլոբալիզացվող աշխարհում տեսնում ենք, որ ինչպես է, հա, անկախ նրանից, որ Հայաստանը ունի բավականին մեծ փյուրք, դա միայն Հայաստանի պարագայում չէր, որ տարածվում էր ԱՄՆ-ից մինչև Հայաստան, մարտհամակներից այստեղ միևնույն ապատեղեկատվությունը, ցույց է տալիս, որ իսկապես գլոբալիզացիան ինչպիսի արդյունք ունի, երբ որ չի ճանաչում ազգեր, պետություններ, դաշինքներ, բայց միևնույն ապատեղեկատվությունը միևնույն հոսքով եւ տեմպով հնարավորինս բավականին մեծ տարածություն է գտնում։ Եթե ունենք այս պահին հարցեր, կխնդրեմ մեր բանախոսներին շատ կարճ ամփոփել եւ այսպիսով կավարտենք մեր այսօրվա օնլայն քննարկումը։ Ես սկսեմ երևի, ինձ թվում է շատ կարևոր է առհասարակապատերակատվության մասին խոսել ցանկացած ֆորմատով, ցանկացած առիթի դեպքում, որովհետեւ ապատերակատվությունը մեր կյանքի անբաժանելի մասն է դարձել եւ չեմ կարծում, որ մոտակա ժամանակներում դա կփոխվի, եւ շատ կարեւոր է, որ հանրությունը լավագույնս զինված լինի այս մարտահրավերին դիմակայելու համար։ Ցանկացած ճգնաժամ, Հայաստանում հիմա նաեւ քաղաքական ճգնաժամ կա, առողջապահական ճգնաժամ կա, ցանկացած ճգնաժամը նպաստելու ապատերակատության տարածմանը, ցանկացած մեր դեպքում նաեւ կառավարությունը, լրատվական դաշտը, այլ բոլորը, այլ ոլորտներ, որոնք պետք է դիմակայեն այս ճգնաժամին, ոնց որ այդքան էլ գործ չեն անում։ Եվ ես կարծում եմ, որ այսպես հանրությանը մեդիագրագիտությունը, ուրեմն զարգացնելով, հա, մեդիագրագիտությունը պոպուլարիզացնելով, հանրությանը պատրաստելով, մենք շանս ունենք, որ մի քիչ մեղմացնել են նեգատիվ ազդեցությունները, որը ապատայակատությունը ունենում է հասարակության վրա։ Շնորհակալ եմ այսօրվա քննարկման համար, հուսով եմ մեզ լսողներին էլ հետաքրքիր էր։ Եվ այդքանը։ Շնորհակալություն ձեզ, նույնպես Կարինե, մեր մյուս բանախոսներն ուզում են ամփոփել։ Չեմ, Կարինեն կարծես ամեն ինչ ասեց, այնուամենայնիվ եւս մեկ անգամ կուզեինք շեշտել մեդիագրագիտության կարեւորությունը եւ խրախուսել քաղաքացիական հասարակության բոլոր ներկայացուցիչներին, լինել այն կարեւորագույն առանցքային դերակատարները, ովքեր հանձն կառնեն մեդիագրագիտության
զանազան արշավներ, նախաձեռնություններ, որոնք իրենց մեջ կգրեն լուրջ երկարաժամկետ ծրագրեր ապատեղեկատվության մասին և դրան զուգընթաց գնացող բոլոր տեսակի բացասական երևույթների մասին։ Խորապես համոզված եմ, որ կրթությունը լիարժեք կծառայի որպես զենք հասարակությանը պատրաստ պահելու վերահաս վտանգներին դիմակայելու համար։ Ցավոք սրտի նաև պետք է նկատեմ, որ դա այնուամենայնիվ բավարար չէ, պետք է ամուր միություն հասարակության և պետության միջև, դրա համար պետք է կառուցվի ամուր կամուրջ փոխգործակցության, բայց եւ քաղաքացիական հասարակությունը եւս նախահարցակ պետք է լինի այդ կամուրջի շինարարության հարցերում։ Հետևապես փորձենք մեդիագրագիտությամբ առաջ գնալ, հուսալով, որ իրապես շատ կառույցներ, որոնք պատասխանատու են շատ բաների համար, կլինեն պատասխանատու իրենց ի պաշտոնե իրենց դիրքերում եւ աջակից կլինեն ՀՀԿ-ին եւս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես, Վիկտորիա, Արմեն։ Ես ամփոփեմ նրանով, որ դեռ առաջիկա ամիսներին մենք շատ ավելի ինտենսիվ ապատեղեկատվության են դեռ ականատես կլինենք, և քանի որ այս պատվաստումների կամպանիան տարբեր երկրներում ընթանում է տարբեր արագությամբ ու ինչ-որ չափով նաև մրցանակ, այսպես ասաց, ինչի համար են հիմա մրցակցում, դրանով ավելի արագ վերաբացվելու և տնտեսությունը վերագործելու հնարավորությունն է, որոշ եվրոպական երկրներ էլ տուրիզմից մեծ կախվածություն ունեցողները մասնավորապես, առաջին հերթին Բուլղարիան ու Խորվաթիան արդեն վիճակը խիստ ճգնաժամային են համարում և հույս ունեն, որ հնարավորինս արագ գոնե Եվրամիության ներսում այդ տեղաշարժը կվերսկսվի, բայց այստեղ կա մի այլ խնդիր, որ որոշ երկրներ չափազանց շատ նախապես պատվիրելով այդ պատվաստանյութերից, մեծ դեր են դրել արտադրական հնարավորությունների այդ դեղագործական գործարանների վրա և դրանով այլ երկրներ են զրկում բավարար քանակությամբ քիչ թե շատ արագ պատվաստանյութ ձեռք բերելու հնարավորությունից, մասնավորապես արևմտա եվրոպական մի քանի երկրներ այդպեսի քաղաքականություն են վարել, որ մեծաքանակ պատվաստանյութ են նախապես պատվիրել, և այժմ չնայած Եվրամիությունն էլ խոստացել է ինչ-որ քանակի պատվաստանյութ նաև օգնել արևելյան գործընկերության երկրներին ձեռք բերել, այնուամենայնիվ սա դարձյալ դատապարտված է նոր շահարկումների, արդեն փափուկ ուժի առումով, որ տեսեք, դարձյալ արևմուտքը չի կարող կամ չի ցանկանում, որ զարգացող երկրները կարողանան պատվաստանյութ ձեռք բերել, և այլ, այսինքն մի կողմից կտեսնենք, որ պատվաստանյութերի վտանգավորությունը նորից կշարարվի, մյուս կողմից արդեն կավելանա այդ նարատիվը, արդեն որը կիրառվում է, որ այսպես հնարավոր չէ միայն արևմուտքին ապավինել այդ առումով, և անգամ Եվրամիության որոշ երկրներում այդ նարատիվը արդեն իրենց կառավարությունների օժանդակությամբ սկսել են շահարկել այդ եվրասկեպտիկների, այսպես առաջին հերթին դա Հունգարիայում է տեղ ունենում, բայց որոշ այլ երկրներում էլ է նկատելի, և մենք կտեսնենք այդ նարատիվների մասնակի բախումը և մասնակի փոխազդեցությունը և միաժամանակյա օգտագործումը, և առաջիկա ամիսները այս առումով բավական հետաքրքիր կլինեն, և ամեն դեպքում պետք է հուսալ, որ ճգնաժամը հնարավորինս արագ հնարավոր կլինի հաղթահարել։ Շնորհակալություն, Արմեն։ Այսպիսով մենք ավարտեցինք մեր այսօրվա on-line քննարկումը։
Ցավոք, այսօր չի լինում կանգնեցնել ոչ միայն կորոնավիրուսի տարածումը, այլ նաև դրա հետ առաջացող ապատեղեկատվության մեծ հոսքը, ինչն արդեն ազգային եւ վրազգային կառույցների համար համար 1 մարտահրավերներից է։ Շնորհակալություն եմ հայտնում մեր 3 բանախոսներին էլ։ Թեման բավականին մեծ է եւ կարծում եմ, որ մենք դեռ առաջիկայում կարող ենք համագործակցել եւ նոր քննարկումների շարք պատրաստել։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հաջողություն եմ ախտում բոլորին։ Այսինքն